Եթե փափագում ես աղոթել, մի գործիր այն, ինչ հակառակ է աղոթքին, որպեսզի Սուրբ Հոգին ճանապարհորդի քեզ հետ։ Աղոթքի ժամանակ քո ներսում աստվածությանը տեսք մի տուր եւ թույլ մի տուր մտքիդ տպավորվելու կերպարանքներով, այլ աննյութին աննյութապես մոտեցիր եւ իմաստուն կլինես։ Մի ցանկացիր որևէ կերպարանք կամ ձև կամ գույն աղոթքի ժամանակ։ Մի ցանկացիր զգայապես տեսնել հրեշտակների կամ զորություններ կամ Քրիստոսին, որպեսզի ամբողջովին չխելագարվես հովի փոխարեն տեսնելով գայլին եւ երկրպագելով թշնամի դևերին։ Պատրանքների սկիզբը մտքի սնափառությունն է, որից շարժման մեջ դրվելով միտքը փորձում է ձևով կամ կերպարանքով պարագրել աստվածությունը։ Ես ասացի յուրայիններիս. «Երջանիկ է այն միտքը, որ աղոթքի ժամին ստացել է կատարյալ եւ մաքուր անտեսքություն։ Երջանիկ է այն միտքը, որ անզբաղ աղոթելով բարձրացնում է իր անձը դեպի Աստծո առավել փափագումը։ Երջանիկ է այն միտքը, որ աղոթքի ժամին աննյութական եւ անստացիկ է լինում սրբվելով ամեն ինչից։ Երջանիկ է այն միտքը, որ աղոթքի ժամին կատարյալ անզգայություն ունի երկրի նկատմամբ»։ Ինչպես հիվանդ աչքին օգտակար չէ օրը ցերեկով առանց քողի երկար նայել հույժ կիզող արեգակին, նույնպես էլ ախտաժետ եւ պիղծ մտքի համար ամենևին օգտավետ չէ ահավոր եւ գերազանց աղոթքի սպասավորությունը, որը պետք է կատարվի հոգով եւ ճշմարտությամբ, այլ ավելի Աստծո ցասումն է բարձրացնում իր վրա։ Եթե նրան, ով ընծայով մոտեցավ սեղանին, անկարոտը եւ անաչառը չընդունեց, մինչեւ չհաշտվի իր վրա տրտմած մերձավորի հետ, տես, որչափ զգուշություն եւ խոհեմություն է պետք, որպեսզի, ինչպես Աստծո խունկ, ընդունելի լինենք իմանալի սեղանին։ Մի ուրախացիր նյութական իրերով եւ նրանց փառքով, ապա թե ոչ մեղավորները կխփեն ոչ միայն թիկունքիդ, այլև երեսիդ, որպեսզի աղոթքի ժամին ծաղրեն քեզ, հրապուրելով եւ խաբելով տարօրեն խորհուրդներով։ Աղոթքը աղոթք փնտրելով կգտնի, քանզի աղոթքը զգուշություն է, թեև այլ բարի գործեր էլ հետևեն, ինչին եւ պետք է միշտ ճեպել։ Ինչպես տեսողությունը ամենապատվականն է բոլոր զգայարանների մեջ, այնպես էլ աղոթքը ամենաբարձրն է առաքինությունների մեջ։ Աղոթքի գովեստը ոչ թե քանակն է, այլ որակը։ Այս են ցույց տալիս աղոթելու համար տաճար բարձրացողները, ինչպես նաև՝ դուք, երբ աղոթքի եք կանգնում, շատախոս մի եղեք, եւ սրա հետ ասված նման խոսքերը։ Քանի դեռ դիտում ես մարմնական համեմատությունները եւ քո միտքը զննում է հարկերի վայելչությունները, ապա ամենևին չես տեսել աղոթքի ոլորտը, այլ նրա երջանիկ ճանապարհը հեռու է քեզանից։